Հարաբերության նախագահն առաջնորդվելով սահմանադրության 169-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով դիմում է ներկայացրել սահմանադրական դատարան զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի օրենքի սահմանադրության համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Դիմումի ներկայացումը պայմանավորված է նաև նշված օրենքի իրավակի իրար պրակտիկայում առկա խնդիրներով, որոնք առավել ակնհայտ դարձան Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու վարչապետի նախաձեռնության և դրան հաջորդած սահմանադրական իրավական գործընթացների արդյունքում։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն էլ իր հերթին երեք հայտարարել էր, որ սահմանադրական դատարանը քննության ընդունելով Հանրապետության նախագահի դիմումը կարող է կասեցնել բողոքարկվող օրենսդրական դրույթների գործողությունը։ Այսինքն ըստ պատգամավորի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտոնից ազատելու վերաբերյալ իրավական ակնուժի մեջ չի մտնի և հետևաբար ԳՇՊ-ը չի ազատվի պաշտոնից առնվազն մինչև սահմանադրական դատարանում գործի դատաքննության ավարտը։ Ընդ որում ակնհայտ է, որ գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատելը հղի է ծանր հետևանքներով ոչ միայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, այլ նաև ողջ երկրում հարաբերական կայունությունն ապահովելու տեսանկյունից, գրել էր Մարուկյանը։ Ըստ Մարուկյանի հերթը սահմանադրական դատարանին է ապացուցելու, որ դա ի վերջո սահմանադրական արդարադատություն իրականացնող և պետական մտածողություն կրող ինստիտուցիոնալ մարմին է։